Պրոդյուսերը Արմեն Պետրոսյանին դուստր Տրելինա Պետրոսյանը ԱՄՆ-ում զբաղվում է դիզայների մասնագիտությամբ։ Փոքր տարիքից նա միշտ հետաքրքրված է եղել այդ գործով եւ այն ժամանակ միայն շապիկներ էր անում։ Գաղտնիք չէ, որ նրանց ընտանիքը ԱՄՆ-ում խանութ ունի, որտեղ էլ ներկայացված են նրա հագուստները։ Լինան բացի դրանից ցույց է տալիս, ինչպես է ապրում ԱՄՆ-ում, ինչ գեղեցիկ վայրեր է գնում ընկերոջ հետ եւ թե ինչ է ուտում։ Այս անգամ էլ ցույց է տվել սկեստապահարանի ամբողջ բարունակությունը։